Համեկ, կուզեմ որպես տնտեսագետ ամփոփել այն ամենը, ինչ այս մի քանի ամիսների ընթացքում տեսել եք եւ ինչ արդյունքներ հիմա ունենք։ Շնորհակալություն։ Մենք արդեն սկսել ենք մեր տնտեսական ծրագիրը։ Միևնույն ժամանակ մենք հասցրել ենք հանդիպել մեր բազմաթիվ քաղաքացիների հետ, կատարել ենք մի շարք մարզային այցեր, մարզերում բացել ենք մեր գրասենյակները ու մարզերում շփման ընթացքում մեր քաղաքացիների հետ ավելի խորն ենք հասկացել նրանց խնդիրները։ Երբեմն, երբ որ դուք չեք շփվում քաղաքացիների հետ, ձեզ թվում է, թե դուք ավելի լավ եք պատկերացնում, թե նրանց ինչ է պետք, բայց այս ընթացքում նույնիսկ տեղեր ա եղել, երբ որ մենք մեր քաղաքացիների հետ շփվելով փոխել ենք մեր պատկերացումները եւ ավելի լավ ծրագիր ենք պատրաստում նրանց համար։ Այս պահի դրությամբ մեզ արդեն 15,000 քաղաքացի է միացել, ինչը կարծում եմ տպավորիչ արդյունք է։ Մենք շարունակելու ենք աշխատել նույն տեմպով, ոչ մի վայրկյան չենք դադարեցնելու մեր աշխատանքը։ Անմիջական շփումների միջոցով, թե մեր քաղաքացիների հետ, թե լավագույն պրոֆեսիոնալների հետ մշակելու ենք լավագույն ծրագիրը եւ ներկայացնելու ենք հանրության դատին։ Պարոն Փարսյան, ինքներդ նշեցիք, որ շատ կարճ ժամանակահատվածում շատ մարդ է միացել շարժմանը։ Ըստ ձեզ ո՞րն է հաջողության գրավականը, ի՞նչն է մարդկանց գրավում հենց մեր ձևով շարժման մեջ։ Կարծում եմ երկու գործոն է այստեղ դեր խաղացել։ Առաջինը Սամվել Կարապետյանի գործոնն է, երկրորդը հենց քաղաքացիների կողմից քաղաքական ուժի պահանջներ, որովհետև մենք տեսնում ենք, որ քաղաքացիների շրջանակներում շատ բարձր է ընդդիմադիր տրամադրությունները, բայց նրանց ոնց որ չկար այնպիսի ուժ, որը համապատասխաներ քաղաքացիների ցանկություններին, եւ կարծում եմ հենց այս երկու գործոնով է հիմնականում պայմանավորված, որ քաղաքացիների մոտ հույս է արթնացել, որ նրանք կարող են քաղաքական գործընթացներով երկրում փոփոխություն բերել, եւ հենց այս շարժմանը միանալը ես կապում եմ դրա հետ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ։